ապագա քիմիկոսներն օրեր առաջ են վերադարձել Աշխաբադից։ Մայր բուհի ուսանողները մասնակցել են քիմիայի 4-րդ միջազգային ուսանողական օլիմպիադային։ Հպարտությամբ նայում են մեդալներին, վերապրում հաղթանակի բերկրանքը։ 2 արծաթե եւ 2 բրոնզե մեդալներ են բերել հայրենիք։ Միջազգային օլիմպիադաներից առաջինն էր, հաճելի զգացողություններ էին, բայց մինչև այդ հանրապետական քիմիայի օլիմպիադայի եմ մասնակցել Հայաստանում։ Տարբերություններ շատ կային հանրապետական փուլի ու միջազգային օլիմպիադայի միջև, պարզ է միջազգայինը ավելի բարդ էր կազմված, բայց հաղթահարելի էր։ Մեր ուսանողները արդեն 4-րդ տարին են մասնակցում այդ օլիմպիադային եւ յուրաքանչյուր տարի բարձր արդյունքներ են գրանցվել։ Փորձել ենք թեև կարճ ժամանակահատվածում նախապատրաստվել, լուծելով տարբեր խնդիրներ, նախորդ տարիների Մենդելեևյան օլիմպիադայի խնդիրներից, որ թիմը լինի այսպես մարզական վիճակում, եւ ես կարծում եմ այդ ամենը բերեց այս հաջողության։ Օրգանական, անօրգանական, ֆիզիկական, անալիտիկ քիմիա եւ կենսաքիմիա։ Առաջադրված խնդիրները հեշտ չեն եղել։ Որոշները մեր մասնակիցները դժվարացել են լուծել, քանի որ այդ թեմաները նրանք ուսումնասիրելու են բարձր կուրսերում։ Որ առարկաները արդեն վերջացրել էինք, մենք այդ առարկաների հետ ինչ-որ շատ խնդիրներ չունեինք, կարողանում էինք գրել, բայց այն առարկաները, որոնք ոչ դեռ սկսել ենք, ոչ ավարտել ենք, խնդրահարուցին։ Եռօրյա այցի ընթացքում ուսանողները մասնակցել են նաև միջազգային գիտագործնական գիտաժողովի, որտեղ զեկույցով հանդես է եկել թիմի ղեկավարը։ Ուսանողական օլիմպիադային մասնակցել է 47 բուհի, շուրջ 250 ուսանող, 20-ից ավելի երկրից։ Արամ Մարանդյան, Ժիրայր Հաբեթյան, լուրեր։